ամիսներ շարունակ ահազանգում են վտանգավոր աղմուկի մասին, ու խոսքը բնավ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով իշխանության քաղաքականությունից դժգոհող քաղաքացիների մասին չէ։ Նրանք պետք է դժգոհեն ու պահանջեն իշխանություններից արագության մեծացում, ավելի շատ աշխատանք եւ այլն։ Խոսքը բորենիների ոհմակի ու դրանց սпасարկող քաղաքական տզրուկների մասին է։ Բորենիների մասին բազմիցս եմ գրել, նորից չեմ անդրադառնա, բայց հանրությանը հայտնի տզրուկներն անցել են բոլոր սահմանները ու հերթով թիրախավորում են հանրային գործիչներին ու իրենց ընտանիքների անդամներին, ինչպես նաև իրենց քիմքին ոչաճո ցանկացած քաղաքացու։ Վիճակն այնքան է բարդացել, որ արդեն հրապարակային սպառնալիքներ են հնչեցնում։ Որպես ՀՀ քաղաքացի, իրավապահ համակարգի պատասխանատուներից պահանջում եմ գործուն քայլեր ձեռնարկել մարդկանց անձնական տարածքի, կյանքի պաշտպանության և անվտանգության ապահովման հարցում։ Սա ազատ խոսք չէ, պարոնայք։ Վիրավորանքի ու սպառնալիքի տեսքով թույն է ներարկվում հանրային ու անձնային տարածք, տապեք կանխել նորանոր հանցագործություններն ու դրանց պատասխան վրեժխնդրությունը։ Ինչպես նաև այժմ պատգամավորներից ակնկալում եմ, որ լեզվակռիվների, կռիվների ու քաղաքացու խնդիրը չլուծող ելույթների փոխարեն կարևորագույն այդ մանդատն օգտագործեն ու քրեական օրենսգրքում փոփոխություններ իրականացնեն, խստացնելով բռնության, վիրավորանքի և սպառնալիքների դիսպոզիցիաները։ Վերջին հարցակումների կապակցությամբ իմ զորակցությունն եմ հայտնում Խարատյանների, Մարությանների և նախագահ Արմեն Սարգսյանի ընտանիքներին։ Արմեն Սարգսյանի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի նախկին վերաբերմունքը հիշում ենք բոլորս, նաև հիշում ենք, որ կարճ ժամանակ անց Նիկոլն ասեց, որ Սարգսյանը իրեն ցույց է տվել թուղթ ու փարատել իր կասկածները, և այդ օրից հիշում ենք, որ ՀՀ նախագահի պաշտոնը շարունակաբար բռնաբարող անձը դարձավ Նիկոլ Փաշինյանի անձնական հարճը, և ուրեմն ես կարծում եմ, որ գտել եմ այն փաստաթուղթը, որը ցուցադրելուց հետո Նիկոլը համաձայնվեց օգտվել Արմեն Սարգսյանի առաջարկած ծառայություններից, և այդ թուղթը Արմեն Սարգսյանի կրտսեր Արու Զավակի Հայկ Սարգսյանի Զաքսի թուղթն է։ Բոլորս գիտենք, թե ինչ զգայուն է Նիկոլ Փաշինյանը ԼԳԲՏ անձանց նկատմամբ, և նա մի քանի անգամ հրապարակային հայտարարել է, որ նրանք իր անձնական երաշխավորության տակ են, դե իսկ Արմեն Սարգսյանն էլ ամենայն հավանականությամբ խորամանկորեն օգտվել է Փաշինյանի թուլությունից և նրան ներկայացրել իր կրծեր որդուն կնություն տալու մասին հավաստող փաստաթղթերը։ Արմեն Սարգսյանի կրծեր որդին Հայկը վերջերս ամուսնացել է իր սիրելի ամուսնու Ֆարիսի հետ, ասում են, որ գեյ զույգի ամուսնությանը մասնակցել են բազմաթիվ բարձրաստիճան հյուրեր, անգամ Մեծ Բրիտանիայի արքայազնը։ Արմեն Սարգսյանն այդպիսով դարձել է այն եզակի հայ տղամարդկանցից մեկը, որը ունենալով երկու Արու Զավակ միաժամանակ դարձել է համ իր հարսիս կեսրայրը, համ էլ մյուս որդու ամուսնու աները։ Շնորհավորում եմ Արմեն Սարգսյանին նման բացառիկ ձեռքբերման համար, և մեծ սեր ու երջանկություն եմ մաղթում նորապսակներին, Ֆարիսին և Հայկին։ Հետ գրություն, այ հիմա մտածեք, թե ինչպիսին չպետք է այլևս երբեք լինի ՀՀ նախագահի աթոռը զբաղեցնող մարդը։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել էր Նարեկ Սամսոնյանը։ Այս լուրի հավաստությունը ճշտելու համար armdelik.am-ը դիմել է Հայկ Սարգսյանին, որը հայտնել է. Անկեղծ ասած զարմացած եմ այդ հրապարակման անհետեթության և դրա հեղինակների նեղմտության և փոքրագույն աստիճանից։ Տեխնոլոգիաներն իհարկե հնարավորություն են տալիս ցանկացած լուսանկար մակագրել ըստ ցանկության, ինչպես եւ վարվել են ձերնշված հրապարակման հեղինակները ունենալով ամենաստոր նպատակները։ Միանգամից հիասթափեցնեմ, իմ ընտրյալը հայուհի է, ավանդական հայկական ընտանիքից, ասել է Արմեն Սարգսյանի որդի Հայկ Սարգսյանը։ Նարեկ Սամսոնյանը այս հերքումներին անդրադառնալով կրկին գրառում կատարեց իր Facebook-յան էջում, նշելով, Հայկ Սարգսյանի պարզաբանումը նախագահականից են փոխանցում, ուրեմն մի քանի լրատվամիջոցներ տարածիորեն նույն տեքստով իբր հերքում են դնում Արմեն Սարգսյանի որդու անունից, բոլորը գրում են, օրինակ, GGMP News-ի հետ զրույցում Արմեն Սարգսյանի որդին մեզ փոխանցեց, ուրեմն սենց, մեր հարկատուններից փողերով սնվող պետական ինստիտուտների հեր անիծած նախագահականի մամլո ծառայությանը ես հավատալու ոչ մի պատճառ չունեմ։ Նրանց կողմից ակնհայտ հակասահմանադրական մի քանի խայտառակություններ դակելուց հետո այս կառույցից եկող անգամ երթումին չունեմ հավատալու, ու ընդհանրապես ինձ քիչ է հետաքրքրում, թե Արմեն Սարգսյանի որդին ում հետ է ամուսնացել, այր թե կին է իրեն զգում, ես հավատում եմ փաստերին,
որոնց առկայության պակաս չկա ու որոնց ընդամենը 10%-ն եմ հրապարակել։ Նախագահականի շուստրի տղերքին խորհուրդ եմ տալի չբզբզալ։ Այլապես մեկ էլ տեսար Ֆարիսի և յուր տիկնոջ մասնակցությամբ տեսանյութ էլ հայտնվի համացանցում։ Իսկ տեքստում առկա չակերթավոր փոքրագույն նեղմտության և ամենաստոր նպատակների մասին մաստեր կլաս ստանալու համար այդ տեքստերի իրական հեղինակներին հորդորում եմ գնալ և ծեծել Արմեն Սարգսյանի աշխատասենյակի դուռն ու հարմար տեղավորվել բազմոցներին։ Հետգրություն. Անձամբ Հայկ Սարգսյանի կողմից արտաբերված հերքման առկայության դեպքում ես պատրաստ եմ անձամբ տեղադրել իմ էջում հերքումը ու խորը շունչ քաշել, որինց հասած տեղեկությունները ճիշտ չեն եղել։ Իսկ նախագահականի շուսրի տղեկին երկնած տեքստերը հորդորում եմ պահել շատ մոտ ապագայում թոշակի անցնելուց հետո վերընթերցելու համար։ Այս ամեն ինչի ողջ զավեշտը նրանում է, որ մեր հարկատուներից հաշվին գոյատևող նախագահի մամլո ծառայությունը վերածվել է Արմեն Սարգսյանի ընտանեկան նյութերով զբաղվելու լրատվական ծառայության, և նախագահի լրատվականով տարածվող տեքստերը ներկայացվում է որպես չակերտավոր հարցազրույց, որն իրականում տեղի չի ունեցել։ Ողբալի է ուղղակի։Նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրել է խորհրդարանի ընդունած աղմկահարույց օրենքը, որը վերաբերում է ապօրինի գույքի բռնագանձմանը։ Այդ օրենքը հնարավորություն է տալի պետությանը բռնագանձել գույքն առանց դատարանի որոշման, դատարանի որոշմամբ անօրինական ճանաչվելու պարագայում։ Հայաստանի կառավարությունը հենց այդ օրենքի ընդունմամբ է բացատրում վերջին շրջանում ներքաղաքական իրավիճակի թեժացումը, համարելով, որ այդպիսով նախկին իշխանությունները ներկայացնող շրջանակները փորձում են փրկել յուրացրածը հանրությանը վերադարձնելու հեռանկարից։ Օրենքը իհարկե ունենալու է կարևորագույն նշանակություն հետագա զարգացումների տրամաբանության վրա ազդեցության առումով։ Սակայն ներքաղաքական թեժացման առումով օրենքի ընդունումը որպես բացատրություն թերևս առավելապես քարոշչական տիրույթի հարց է, քանի որ խորքային առումով Հայաստանում ներքաղաքական զարգացումների շարժիչ խթանիչ գործերն այլ են, և դրանք ընկած են ավելի խորը շերտերում, միաժամանակ պայմանավորված արտաքին շրջանակներ ընդգրկող նշանակության հարցերով։ Այդ իմաստով Հայաստանում ներքաղաքական զարգացումների կամ իրողությունների համար առավել մեծ ազդեցություն կարող է ունենալ Ռուսաստանի իշխանության խնդիրը, քան Հայաստանում ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը, որովհետև եթե մեծ հաշվով կան ներքաղաքական հայաստանյան շրջանակներ կամ նախկին իշխանական շրջանակներ, որոնք կարող են մտածել իրենց գույքը հարստությունը փրկելու մասին, ապա Ռուսաստանում կան տնտես քաղաքական ազդեցիկ շրջանակներ, որոնք մտածում են Հայաստանում իրենց դիրքն ու ազդեցությունը փրկելու մասին։ Պատճառները բավականին խորն են, որոնք կարելի է ամփոփել մեկ նախադասությամբ. Հայաստանը Ռուսաստանի համար կենսական նշանակության տարածք է, և ըստ այդմ այն, թե ինչ կանոններով և սկզբունքներով է Ռուսաստանը հարաբերվում Հայաստանի հետ, ինչ կանոններ են Հայաստանի Հանրապետության ու Ռուսաստանի Դաշնության միջև հարաբերության հիմքում, կանխորոշում է Ռուսաստանի իշխանության համար ներհամակարգային պայքարում ուժերի հարաբերակցությունը։ Բանն այն է, որ այստեղ էական դեր ունի այն, որ Հայաստանը Ռուսաստանի Դաշնության համար կենսական նշանակության հարց է, ոչ միայն ինքն իրենով, այլ նաև Ռուսաստանի Դաշնության համար ոչ պակաս կենսական ուղղություններով, սուբյեկտների հետ իր հարաբերության կամ հակադրության բնույթով, տվյալ դեպքում Ռուսաստան-Ադրբեջան։ Ահա այդ իմաստով Հայաստանում առաջիկայում երբեք պետք չէ ակնկալել հանգիստ ներքաղաքական կյանք, քանի դեռ Ռուսաստանում լուծված չէ իշխանության հարցը 2024 թվականի հեռանկարի համատեքստով։ Տարբերություն բոլոր ազգերի այսօր հայ ժողովուրդը կրկնակի և կարագի անգամ ավելի պարտվորձության առջև է կանգնած, քան որևիցե այլ ժողովուրդ։ Առաջին՝ պատերազմ, բլոկադա մոնղոլ թաթարների և թուրք սելջուկների դեմ։ Երկրորդ՝ պատերազմ համավարակի դեմ։ Երրորդ՝ պայքար 5-րդ Չարասյան դեմ։ Եվ չորրորդը՝ պայքար հայ ժողովրդի միասնությունը պառակտող ներքին դավաճան տականքի դեմ, որը ավելի վտանգավոր է, քան մյուս 3-ը միասին վերցրած։ Լավ, ինչպես կարելի է թույլ տալ, Armnews 5-րդ հրապարակ և այլ հակապետական համաժողովրդավարական լրատվամիջոցներին իրենց ցինիկ լկտի անբարոյական լրագրողներով նույն անդեմ տգետ տհաս 66 տականք հաճախորդներով հատուկ կազմված գրաֆիկով 24 ժամ անընդհատ եթերով սաբոտաժի կոչեր հնչեցնել հայ ժողովրդի օրինական իշխանությունների հասցեին, մինչև անգամ պահանջելով Գերագույն գլխավոր հրամանատարի հրաժարականը, այն դեպքում, երբ հայտարարված է արտակարգ դրություն։ Այս ամենը համարում եմ հայրենիքի նկատմամբ դավաճանություն, որի համար պահանջում եմ արգելափակել վերոնշված լրատվամիջոցները և նրանց ենթարկել խիստ պատասխանատվության։
Վերջում մարդկության անհայտ անդեմ ուտեգետ դեմքով Սադրիչ Վիտոյին պետք է ձերբակալել։ Միևնույն է, մեր ձայները 90%-ից ավելին են։